Բարեցես, աջակցելու Սերժ Սարգսյանին։ Ինչ ակնկալիք ունեք այդ դատարանի, վստահություն կա դատարանի նկատմամբ։ Համենայն դեպս արդարության։ Դուք հավատում եք, որ Սերժ Սարգսյանը կարող է հարցակցության գործում։ Ոչ, ես կմեկնաբանեք, իսկ գործընթացը դատարանն է։ Հարցերին էլ չեմ պատասխանում, գնա։ Պարոն Երևանյան, իշխանության բոլոր ներկայացուցիչների ինֆորմացիոն մեղադրանքների առաջադրվել, այսինքն Պարոն Երևանյան, Պարոն Երևանյան, եթե Պարոն Երևանյան, կմտածեք, որ ցույց տրելու ցուցարար կդառնա։